Հայկական քայլերը Մարսի վրա 50 տարի առաջ դեկտեմբերին Ալեքսանդր Քեմուրջանի ստեղծած աշխարհում առաջին մարսագնացը վայրեջք կատարեց Կարմին Մոլորակի Մակերեսին։ Մութ ծեզերքին մոտ լինելու համար Քեմուրջանը հեղինակել էր նաև Լուսնի վրա վայրեջք կատարած առաջին լուսագնացները։ Բոլոր աշխատանքներն արվում էին գաղտնի ու քչերը գիտեն, որ գլուգորտոսների հեղինակը հենց Քեմուրջանն էր։ 1971-ին Մարսի վրա առաջին վայրեջքից բացի 2021-ին լրացավ նաև Աշխարհում առաջին մարսագնացներ եւ լուսագնացներ ծեղտողի Ալեքսանդր Քեմուրջանի հարյուրամյակը մեծ գիտականի անունը բացահայտվեց միայն խորթային միության փլուզումից հետո նա սան Քեմուրջանին հրավիրեց Միացյալ Նահանգներ հայազգի գիտնականը դարձավ նաեւ ամերիկյան մարսագնացներ ստեղծողը Տեզերքը դարձնել չափելի անհայտ երևույթները կանխատեսելի։ Նպատակի իրագործման համար կառավարության որոշումն էկնարկել է ոչ մինչև 200 միլիոն դրամ դրամաշնորային ծրագիր Հայաստանում տեզերական սարքաշինության եւ ռոբոտաշինության ոլորտների զարգացման համար։ Նորաստեղծ ծանցումային եւ կայացած ընկերությունների ծրագիրը կօգնի գնահատել արկաններ ու աջակցել իրագործելու գաղափարները։ Ծրագիրն իրականացնող բարձր տեխնոլոգիական արտունաբերության նախարարությունը տեզերական տվյալագիտությունը համարում է կարևոր քայլ միջազգային համագործակցության հարթակներում։ Հաստելու Հայաստանում ունկերություններ կան, որոնց թիրախային ուղությունը հենց դիեզերկն է։ Բավականին հայտեր ունենք արդեն դրամաշնորների, նույնիսկ ամենախոշորին, որ կայացած ընկերություններ տվում էր թե չկան, բայց 50 միլիոն դրամաշնորի համար բավականին դիմումներ ունենք 50 միլիոն դրամ կտրամադրվել է կայացած մինչև 20 միլիոն անձումային բաղադրիչով եւ մինչև 5 միլիոն սկսնակ ընկերություններին հայկասլանյանի դիտարկմամբ դիեզերկը ընդգրկում բնակավարը եւ պետք է հասկանալ որոնք են հայաստանի հնարավորությունները ծրագրավորման ուղղությունում հայաստանը առաջամարտիկներից է նիանովակ տրամադրում են գումար բայց բնականաբար հաջողությամբ հասնելով մենք կշարունակենք այս դրամաշնորհները եւ նոր ընկերություններ կներգրավենք, նոր գրանտներ կտանք։ Տիեզերքից ստացված տվյալների մշակման նոր երևույթների բացահայտման ճանապարհին verջին 50 տարում Հայաստանը բազմաթիվ հոդվածների հրապարակել միջազգային առաջատար բարձր գործակցով ամսագրերում։ Տեսական աստղֆիզիկայի հիմնադիրներից Վիկտոր Համբարձումյանը տիեզերքը տեսանելի դարձրեց աստղերի եւ մեգամեցուտիոների ոչ միայն միջուկային ֆիզիկա։ Շնորհակալ ենք այդտեղում, այդպես առաջ գնանք։ Եվ այդ տեսակից մեր մեր խնդիրները շատ մեծ են հետո արդեն մեկ այլ թրիճ քարիսերունու ռադիոօպտիկական դիտակը առաջինը եւ բնույթով միակն ամբողջ աշխարում 54 մետր տրամագծով մեծ երկայլի ալեհավակ համադրված 2.6 մետր տրամագծով օպտիկական դիտակով գիտական հսկան հնարավորություն է տալիս զննել դեզերքը երկու տիրույթներում օպտիկայի եւ ռադիոալիքների գիտական կայանի առաջնային խնդիրը դիտակի ապակոնսերվացումն է տեվական դաթարից հետո այս ամիս megenարկեց ռադիոօպտիկական սարքի փորձարկումը գրանցելու տեխնիկական ու ինֆորմացիայի 48 ժամյա ձայնագրություն Կառավարության որոշումներ դիտական հսկան պետք է ցորցարկել։ Էկոնոմիկային նախարարությունը սпасում է կենտրոնի ռազմավարական ծրագրին, կավելանան նաև ֆինանսական միջոցները։ Իհարկե, առաջնային խնդիրը ռադիոդիտակի ապակոնսերվացումն է։ Ապակոնսերվացում կնշանակի կարողանանք շարժել։ Այս պահին ռադիոդիտակի այդ ճոճանակը որը կը կրում է փոքր հայելին անշարժ։ Շոշափելի եւ ղիտարական արտյունքի համար կարեւոր նախապայման են տեսական հետազոտությունները։ Ինֆորմացիաների մեկտեղման համար Հայաստանում ստեղծվում է հայկական աստղաֆիզիկական տվյալների բազա, նախնական տարբերակը պատրաստ է տվյալները հասանելի կլինեն գիտնականերին։ Գործող դիտակներն ամենօր մեծ քանակությամբ տվյալներ են գրանցում, խնդիրի առաջանում ինչպես մշակել եւ որտեղ բահել։ Աստղաֆիզիկական տվյալների բազան տարածաշրջանում լինելու է առաջինը։ Ժյուրականչուր դիտակ, որի տվյալները մենք օգտագործելու մենք դա հա արբանյակային կայանների վրա կամ երկրի մարքեթինգի վրա տեղադրված դիտակներով գրանցված տվյալներ են մենք այս պահին չունենք հնարավորություն նման դիտակներ ունենալու բայց մենք ունենք հնարավորություն որպես դիտակների տվյալները Վերլուցենք։ Միայն այս տարի կառավարության դրամաշնորներով պետություն մասնավոր հատված գործակցությամբ իրականացվել է շուրջ 10 տասնյակ մասշտաբային ծրագիր նվիրված տիեզերագիտությանը։ Հայաստանը միացել է ՆԱՍԱ-ի հայտարարած միջազգային տիեզերական հավելվածների մրցույթին, հետո արդեն Քեմուրջանի անվան տիեզերքի մրցույթ, հաղթող թիմնի ստեղծած ցարքը կուղարկի տիեզերք։ Իսկ տիեզերական ճամբարը 100 հարկիցակեր համախմբել միջազգային օլիմպիադաների դապնեկիրներին։ Դրամադրված նաև առաջին լիցենզիան տիե ունեցան զարգացնել տնտեսությունը, ամրապնդել անվտանգությունը։ Գեոկոսմոսը ազատվել է ավելացված արժեքի հարկից։ Արդեն կան հետագծկրված այլ ընկերություններ, որոնք նույնպես արդեն փաստաթղթերը անراجեր փաստաթղթերի ցանկը դրամադրել են, որը պիսի սկսեն պրոցեսը՝ լիցենզավորման։